Պարոն նախարար, ինչպես կմեկնաբանեք գիտությունների ազգային ակադեմիայի նախագահ Ռաձիկ Մարտիրոսյանի հայտարարությունը, այո, որ մենք խոսոտ երկիր ենք, մենք չենք կարող զենք արտադրող երկրների հետ նույն շուկայում մտնել եւ այլն։ Մենք փոքր, խորենացով ասեմ, փոքր, բայց հպարտ երկիր ենք եւ մեր երկրում են միշտ կատարվել եւ կատարվում են բաներ, որոնք մեզ իրավունք են տալի քաղաքակրթության մեջ վստահաբար մեր տեղ ունենալ։ Բայց մի քիչ խնդիրը այլ է։ Նկատի ունեցել ըստ երևույթի պարոն Մարտիրոսյանը այն հանգամանքը, որ ներկա մրցակցության պայմաններում աշխարհում ձենք արտադրող երկրները դերտերություններ ունեն եւ շատ դժվար է փոքր երկրների համար զենքի կամ զինատեսակի մի ամբողջական ցիկլ ունենալ, այսինքն սա մեծ ծախսեր երբեք մենք փոքր հպարտ ուժեղ եւ մեծ հեռանկար։ Բայց մեր դեպքում մրցակցության խնդիր չկա, ինքնաբավության ես տեսա։ Գիտեք ինչ է, խնդիրը հետեւյալն է, ինքը ամենամեծ թանկ խնդիրը դա, որտեղ ձենք արտադրելու համար պետք է ունենաս ամբողջական ցիկլը եւ փոքր երկրների համար հսկայական ծախսեր պետք է կատարվեն եւ շուկան քանի որ փոքր է, ինքը չի կարող մտնել միջազգային շուկա, սա բարդություններ է առաջացնում, բայց մենք կարող ենք ունենալ շատ լուրջ, ինչպես ունեցել ենք ժամանակին, ռազմաարդյունաբերական համալիր, որտեղ մենք կարող ենք մեր ռազմավարական դաշնակիցների, մեր բնական դաշնակիցների, մեր գործընկերների հետ մասնակցել այդ գործընթացներին։ Ունենք մի կոմպոնենտով, օրինակ, խորանալը, մի ուղղությամ խորանալը, ինքը նաև հնարավորություն կտա Հայաստանի շուկա դուրս գալ։ Գիտությունների ազգային ակադեմիան ինքնուրույն մարմին է եւ իրենք այդ խնդիրները կարգավորում են։ Ես կարծում եմ, որ մեր բազմավաստակ գիտնականների երբեմն թույլատրել են նաև ռեկում կատարել, այսինքն նաև մարդու կենսագրությունը հաշվի առնելով եւ այլն, ավելի իմաստը իր ասացի դրանում էր, որ ի վերջո փոքր երկրները չեն կարող ամբողջական ցիկլով այդպիսի խնդիր լուծել, բայց գիտության ազգային ակադեմիան ինքն է որոշում քաղաքականությունը, ինքը ավտոնոմ է։